Տեղյակ եք, որ Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում ջերմուկը, գինիները, մեր գյուղատնտեսական ապրանքները, ու ինչ ելք եք տեսնում այս իրավիճակից։ Ելքը արտահանումն ենք տեսնում, պիտի որ արտահանվի այս երկրից, որովհետև շատ փոքր երկիր է, արտադրանքը շատ-շատ է, մնում է գյուղացու վրա ապրանքը։ Տեղական շուկայում էլ մեր Մեյմանդար կոչվածում էլ ծախվում է էլի տարա, ամենալավը, մարդկանց խաբում են, կապրոնիցը ծախում են, իսկ մեր միջինն ու ցածր որակի ապրանքը մնում է գետնին։ Մեզ էլ թույլ չեն տալի Երևան մտնենք, փողոցային առևտուր անենք, որ ասենք էժան ապրանքը գոնե էժան ծախենք, միջին որակը միջին տակ ծախենք։ Մի քանի տարի առաջ նույն դեղձը մենք ծախում ենք 500 դրամ, հիմա ծախում ենք 200 դրամ, որովհետև չի արտահանվում։ Մենք պետք է ունենանք լավ դիվանագետներ, որ բոլորի հետ կապերը նորմալ պահեն, ոչ թե ռուսից փոխվենք, գնանք Եվրոպա։ Եվրոպայից ինչ ունենք մենք ստանալիք, ոչ մի բան էլ չունեմ։ Այն ժամանակ որ դուրս էր գնում, մենք ձմեռվա ընթացքում այս տնկովի սոխեր գիտեք, հա, տնկովի սոխ էինք անում, մինչև 400 դրամ մենք սոխ ենք վաճառել, որովհետև շուկայի ընտիր ապրանքը գնում էր Ռուսաստան։ Ամբողջ ձմեռ մենք 50 դրամով տնկովի սոխ ենք ծախել։ Ինչ արդյունք եմ տեսել։ Չարչարվում ենք, այդքան ստեղծում ենք, չենք հասցնում, այ ցավը տանեմ։ Էս երկիր է պահում, էսի երկիր չի պահում։ Երկիրը խորտակում է էսի, կործանում է մեզի։ Վաղ միսօր մեր երեխեք ինչ անեն։ Ոչ աշխատանք կա, ոչ մեր արտադրանքն է նորմալ ծախվում։ 7 ջերմոց պամիդոր ունեմ։ Եթե դուրս չի գնում շուկայի մեծածախսը, փոքրածախսը ես ինչ անեմ։ Դրա համար մեզ պետք է լավ դաշնակից ունեինք ու մնար։ Եթե Ռուսաստան ներկայումս մի հատ ճանապարհը, մի հատ ու արդեն փակ է, գիտենք, ծաղիկներն ա լցվել, այն օր մի ֆուռ բրոկոլին ծաղկակաղամբերին թափի նստե կանալների կրակ տվին հավերին, խոզերին մարդիկ։ Բայց դրա արածը, այդ մարդը վառել ա, բրոկոլին աճեցրել, թանկ սերմով, թանկ պարարտանյութով, թանկ բուժանյութով, որ արտահաներ մի կոպեկ իր ընտանիքը պահեր, որ այսօրվա որ չկա, ինչ անենք մենք, ասեք դե։ 7 տարի այս ժողովրդին ուրվական սարքեց։ Գյուղացին պիտի վարի այդ, հա, ինչ ասեմ։ Ես հենց աշխատանք, ինչ, թերթենք գյուղացու քերնենք կորում է արդեն։ Գյուղացին ապրանք չվաճառի, 2 կոպեկ փող չաշխատի, շատ բան ասեմ ես։ Որ ես հենց գնաց տեսակացի կթանկացնեն, ամեն ինչը կթանկացնեն։ Գազն է, բենզինն է, դու ես ինձ այլ մտերքներ են, ապրանքներ ենք ստանում, գյուղական, տնտեսական։ Եվրոպա մինչև հիմա ինչ արել մեզի, ինչ օգուտ է տվել։ Հա, ասում են կանեն, կանեն, ինչ արել Եվրոպա մինչև այսօր։ Մեր տնտեսության համար դա շատ անդառնալի վնասներ կարա տա, որովհետև մեր տնտեսությունը անմիջական կապնված է Ռուսաստանի հետ, ոնց որ կրծքով կերակրվող երեխան մորից։ Եթե մենք Ռուսաստանի հետ արտահանում կամ ներմուծում չունենանք, ուղղակի Հայաստանում պարենային անվտանգության լուրջ խնդիրներ կառաջանան, նաև մեր արտադրած գյուղմթերքը մենք իրականացնելու բացարձակ շուկա չունենք։ Մեզ բնականաբար եվրոպական շուկա թույլ չեն տա մուտք գործենք, որտեվ այնտեղի սանիտարական պայմանները ուրիշ են, իսկ Ռուսաստանում մենք կարող ենք սպառեինք մեր գյուղատնտեսական ապրանքների այրուձի բաժինը։ Շատ վատ է։ Հայաստանի սնանկանում է, 100%-ով կսնանկանա։ Եթե այդպես շարունակվի, շատ վատ կլինի։ Շատ վատ։ Պետք է միջոցներ ձեռնարկել, լեզու գտնել, բանակցել, խոսել, թե չէ շատ վատ է լինելու։ Մեր մթերքը ամբողջ մեր շուկան արտադրում ենք, դեպի Ռուսաստանն է սպառում։ Եթե Ռուսաստան չսպառի, մենք կորած ենք։ Եվրոպան մեզ ձեռ չի տա Եվրոպան։ Քո հարևանը ինչքան էլ վատ լինի, քո հարևանն է։ Էն Երևանի մարդը ընձի հարևան չլինի։